Թետիս ռայոնի սոպոլ օրցված կլուբշի նացիոնալուրի մոտրոգիս դախորուլի շերտրեմա դայի մարդաշտաբիս ծերովս թետիս սավատ մգոպոս մտավարի էքիմի դա մենեջերը պրիդոն Սիրաբիձը շեղտա։ Շախոդրաս մարդրա մեծխրի արխիս դադամգովիչ լուպիս դամուչենիստանավ է տերիտորիը դատովա։ Սայատաց որիս ու եգինս սկանդակավուշիրեմիտա։ Սոպելչի իստաբրեց Սայատաց որիսո սակիտխամիսը։ Սոպլիս պրոբլ Վեսրե բոտիտ խուտի ասդ ախլովիտ եկսուսի ադամիանի, միսա ուբրետ ծինա սաղաչյումնով թեմաստանդա կավջիրեմիրտը, ավիսի հաս աղաչյումնով սեղեմոտը հանմեղել է դիս։ Սեր օպիսի ալոշ տավիշ եկրիմա առայիս, ո